Սլյդ Արտ Production-ը ներկայացնում է հունիսի 20-ին Արամ Խաչատրյան մեծ համերգասրահում հայկական էստրադայի սիրվածները կենթանի նվագակցությամբ ու կենթանի կատարմամբ։ Ոչ սովորական համերգ։ Տարբեր ժամանակների համաշխարային հիթերը մեր երգիչների Eurovision-ի մեկնաբանմամբ։ Արամե, Սիլվա Հակոբյան, Մհեր, Սոֆի Մխեյան, Էրիկ, Մարի, Արսեն Գրիգորյան, Լիլու, Նարեկ Բավեյան։ Անվճար առաքման հեռախոսահամարներ 55 81 85 094 52 64 77